Հանձնազրույց ունենալ Սրբազան օրը, մենք կզրուցենք Սուրեն Պետրոսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, այսօրվա ձեր օրակարգը խնդրեմ ներկայացրեք եւ երեք տեղի ունեցած սադրանքին ինչ գնահատական կտաք։ Ինձ թվում է, այդտեղ նույնիսկ գնահատական տալու բան չկա, որովհետեւ դրանից ավելի, ասենց ասեմ, դրանից ավելի պրոբլեմատիկ, դրանից ավելի վտանգավոր, դրանից ավելի վատ սադրանք երևի պատկերացնել անգամ հնարավոր չէ։ Ուղղակի չի կարելի վարվել սեփական ժողովրդի հետ։ Մենք բազմիցս ասել ենք, որ այս գործընթացը ամբողջությամբ հաշտության մասին է։ Մեր կողմից տեսականորեն անգամ հնարավոր չի նվազագույն բռնություն, սադրանք եւ այլն։ Եվ խնդրում ենք, որ որևէ մեկը այլևս չդիմի այդ քայլերին, որովհետեւ պետք է միշտ հաշվի առնեն իրենք, որ սա իրենց սեփական ժողովուրդն է։ Եվ այս գործընթացի մեջ ժողովուրդը իր արդար նպատակն ու ցանկությունն է հայտնել։ Հետևաբար սադրանքներով ոչ մի տեղ չեն հասնի։ Սադրանքներով միայն շատ ավելի ու ենք խորացնելու այս առաքտումը։ Սա ամենանընդունելի երևույթն է, որը հնարավոր էր անգամ պատկերացնել։ Պարոն Պետրոսյան, օրակարգի մասին էլ հարց տվեցի։ Հա, հեսա մի փոքր հետո դրա մասին Սրբազանը կհայտարար, ես առաջ չընկնեմ հիմա։ Հեսա մի փոքր հետո մենք կհայտարարենք ավելի շուտ դրա մասին։ Պարոն Պետրոսյան, նաև իշխանական եւ մերձ իշխանական շրջանակներից երեք տարբեր քննադատություններ եւ թիրախավորումներ եղան այս շարժման հասցեին, նաև զուգահեռ տեղադրվում էին Նիկոլ Փաշինյանի լուսանկարները, քպականները մի մարդու պես դնում էին եւ գրում էին լեգիտիմ ընտրված վարչապետ։ Որքանով է լեգիտիմ այսօր Փաշինյանի իշխանությունը։ Ուզում եմ հասկանամ, նրանք ինչ են պատկերացնում լեգիտիմ ասելով։ Որն է իրենց կարծիքով լեգիտիմը։ Լեգիտիմ վարչապետի նկատմամբ անվստահություն հայտնում է մոտ 140,000 մարդ հրապարակում, դա իրենց լեգիտիմ վարչապետն է։ Բոլորին է պարզ, գիտեք ինչ, մի գործընթաց է սկսել, որտեղ իշխանությունը այլևս փորձում է ինքն իրեն խաբի։ Իշխանության շրջանակն է փորձում ինքն իրեն խաբի, փորձում են տապալումները կոծկեն, փորձում են տապալումների համար մեկը մյուսին մեղադրել։ Այն պատկերը, որ դուք տեսակ երեք, 100,000-ից ավել շատ տարբեր տվյալներով մոտ 140,000-ի հասնող մարդ, այդ ամենի ինչի մասին է խոսում։ Հիշում եք, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր 30,000 մարդ լինի, ես կգամ ժողովրդի մեջ, կխոսեմ եւ այլն, հրապարակը լցնենք, ես հրաժարական կտամ եւ այլն։ Հա ուր մնացին այդ ամեն ինչ, ուր մնացին այդ խոսքերը։ Լավ, այդքան մարդ, 100,000-ից ավել մարդ իր հստակ պահանջը դրեց, ինչի համար չեղավ գոնե նվազագույնը հանդիպումը։ Ինչի համար չեղավ հանդիպումը, քննարկումը։ Պարոն Պետրոսյան, որտեղ 100,000 մարդ չէր այստեղ, այլ օրինակ 31,700։ Խնդրեմ, իրենք ամենալավ տեխնիկան եւ միջոցներ ունեն հաշվելու։ Եվ համոզված եմ, իրենք մեզից ավելի լավ գիտեն, թե ինչքան մարդ։ Դե իսկ քաղաքականների հետ գործակցությունները երբ են սկսվելու, որովհետև ըստեղության նրանցից է կապված հետագա ընթացքը։ Արդյոք ես դրան չէի ասի, խորհրդակցություն են դրան, թե խորհրդակցություն չեն, բայց Երևանից արդեն, այսպես ասեմ, քաղաքացիական պայմանագրից որոշ կոնտակտներ արդեն իրենց նախաձեռնության մեջ հետ եղել են։ Այդ հայտարարում է պարոն Պետրոսյան։ Դե ես բան չդրամար, չէ, անուններ հազար ներերություն չեմ կարող ասել, բայց խնդրեմ, կարող են հերքել։ Բայց այստեղ որևիցե զարմանալի բան չկա։ Մենք հազար անգամ սրա մասին խոսել ենք, այս ամենը հաշտության մասին է։ Մենք որևիցե մեկին ճշտամի չենք դիտարկում։ Իրականում մասին չենք դիտարկում ճշտամի, այս ամիջը հաշտության մասին է, այս ամեն ինչը նաև իրենց համար է։ Հետևաբար այս վարքի մեջ իրենց որևէ արտարուց բան չկա, որ մարդիկ մտածում են, վախենում են եւ այլն, կամ ինչպես է սպիսի բան կարող է լինել։ Չէ, այս ամեն ինչ իրենց մասին է։ Մենք բարիկադների տարբեր կողմերում չենք հակառակը, մեր խնդիրը այս բարիկադները ամբողջությամբ կոտրելնա, ջարդելնա, փշրելնա, հասկանում եք, որ այս Պետրոսյան հաշվարկներ կան, այսինքն ծրագիր կա կոնկրետ, եթե իմպիչմենտի գործընթացը հաջողությամբ չավարտվի, դրան ինչ է հաջորդելու, այսինքն սա խորհրդարանում գործընթաց է, որը հնարավոր է, քան որ կախված է նաև իշխող ուժից, հաջողությամբ չավարտվի, ինչ է կանելու դրանից հետո։ Ասենք այստեղ գործիքակազմի մասին, մանրամասն հիմա ես չխոսեմ, բայց այստեղ բանալի բառը հանրային պահանջն ու հանրային ճնշումն է, բանալի բառը։ Այսինքն ցանկացած գործընթաց ինչը որ տեղի ունենա, տեղի է ունենալու ոչ բռնի կերպով, միայն խաղաղ կերպով եւ հանրային լայն զանգվածի մոբիլիզացիայի միջոցով։ Այս երկուսով մնացածը արդեն տեխնիկական միջոցներ են, այսպես ասեմ։
Մնացածը տեխնիկական են, հավատացած եղեք։ Հիմա որպես այդպեսին խորհրդանական ընդդիմադիր ուժերից կա այդ հաստատումը, որ իմպիչմենթի գործընթացը սկսվելու է, հասել եք արդեն երկու ուժերի հետ ինչ փորում եք հնարավոր։ Գոնե այս պահին, բոլորն որևիցե մեկը դեմ չի եղել դեռևս դրան։ Այսինքն այդ ձևաթուղթը, որ շվերցնում եւ սկսում է ստորագրությունները հավաքել, որ այդ կոնեկտները էքսելը գործընթացը։ Հենց այս պահին, որ անկեղծ ասեմ, տեղյակ չեմ, բայց պայմանավորվածությունը ոք կա, որ այդ իմպիչմենթի գործընթացը սկսվի եւ շատերի մոտ հարց առաջանում, գիտեք ինչ, տեսնում են, ասում են, այ սկսվեց նախքին, ներկա եւ այլ ես գործընթացը, ես քրկնում եմ, այս ամեն ինչը խնդրում եմ հիշեք, որ սա հաշտության մասին է, ու այս գործընթացը որ պիտի արվեր, սա օրինական եւ իրավական պահանջն է, այլ կերպ իմպիչմենթ անել ուղղակի հնարավոր չի։ Հասկանալի է, բայց ԿՊ-ն ուզում է այդ հաշտությանը գնալ։ Դուք ասում եք, որոշակի կոնտակտներ եղել են, դրանք պատգամավորներ են եղել, իսկապես կան այդպիսի քննարկումներ նրանց հետ։ Չէ, անկեղծ եմ ասում, այդտեղ որևիցե խափելու բան չկա, դուք չեք մտածում, որ այնտեղ բոլորը չեն գնահատում իրավիճակը, չեն պատկերացնում իրավիճակը։ Ինչ եք մտածում, որ հա, հետ եմ ասած, ասեցի բոլորը, չասեցի, որ որևիցե մեկը չկա։ Այդպես մի պատկերացեք, որ բոլորը չեն պատկերացնում իրավիճակը, որ բոլորը կտրված են իրականությունից, որ բոլորը հաշտ են ես իրավիճակի հետ։ Իրականում այդպես չի, անկեղծ եմ ասում։ Մենք շատ ենք խորացել այդ բևեռացում, բայց իրականում այդպես չի։ Այդ մարդիկ իրենք շատերը իրենք են կապանքների մեջ, անկեղծ եմ ասում, իրենք փորձում են մի գտնել իրականում ռեալ հնարավորություն, որի միջոցով կարող են հենց իրենք նաև ազատագրվել, անկեղծ եմ ասում, բայց քանի դեռ այդ ռեալ որովհետև այն գործընթացը, որը թույլ կտար հաջողության հասնել, դեռ սկսված չէր եղել, իսկ երեկվա պատկերը բոլորին էր բաց, ասեմ մոտ 140,000 ներերություն, մոտ 140,000 մարդը ինչի մասն է խոսում, այսինքն յուրաքանչյուր մարդ, ով մի քիչ ավելի մոտ է ժողովրդին, մի քիչ ավելի գետնիկը բաց է, իդեալական պատկերացումը ինչա տեղ ունենա, որ այս ամեն ինչը միմիայն ժամանակի հարց է, այս պահանջը, այս ցասումը կասեցնել, չի լինելու, ու մարդկանց ազնիվ, արդար պահանջը, որի մեջ կրկնում եմ, չկա նվազագույն բռնության տար, նվազագույն սադրանք, նվազագույն թշնամանք, չկա, տեսնում եք երեք ինչ էր կատարվում, մեր ողջ երթի ընթացքում ինչ էր կատարվում։ Մի ճշտում, հա, եթե կարելի է, ասացիք, որ ԿՊ-ից որոշակի ինչ-որ առաջարկներ կան, կամ ասենք շփումներ հաստատելու, դուք նկատի ունեք ԿՊ-ի կուսակցությունը, թե նկատի ունեք Միքայել Դաշինքը պատգամավորներից են, թե կուսակցության անդամներ պարզապես։ Ես ներերություն եմ խնդրում, որ չմանրամասնեմ, բայց ասեմ, որ այդ ուժում որոշում կայացնողներից, որ որոշման վրա ազդեցություն ունեցողներ, նվազագույնը 4-5 հոգի։ Նվազագույնը 4-5 հոգի։ Շնորհակալ ենք։ Սամո։